Դերասանուհի Մարջան Ավետիսյանը երբեք չի թաքցրել իր քաղաքական ընդդիմադիր հայացքները։ Նա հաճախ է կտրուկ քննադատությամբ հանդես գալի։ Մարջանը նաև նկարահանվել է Իշխանություն ֆիլմում, որի ռեժիսորը ընդդիմադիր հայացքներ ունեցող Մհեր Մկրտչյանն է։ Դերասանուհի Facebook-յան իր էջում օրերս գրառում էր կատարել, որտեղ մասնավորապես ասում էր, ճիշտ ասած, այսօր առավոտ ուզում էի գրել գոլեգաներիս, վեր կացեք, գնացեք ցույցի։ Հակառակ դեպքում հաջորդ 10 տարիների ընթացքում նկարվելիք ֆիլմերի գլխավոր դերերը ես եմ խաղալու, այն էլ վախեցա, բա որ հանկարծ բոլորով վեր կենան ու գնան։ Ավելի ուշ դերասանուհին մեկնաբանությունների հատվածում գրել է, որ ֆեյքերի կողմից գրոհի է ենթարկվել։ Նա մասնավորապես գրել է. Instagram-ում տերոր են անում ֆեյքերը։ Ի պատասխան այս գրառմանը Նազանի Հովանեսյանը արձագանքել է վերջինիս գրառմանը։ Ֆեյքերի հետ նույնիսկ ընկերացել ենք, չմտածես ոնց գալիս են, այնպես էլ գնում են։ Հետ գրություն, ինչ կոլեգա սիրունս, բա ամոթ չի, 4 տարի առաջ էին ժողովրդի կողքին, հիմա ինչ, չեն զբաղվում։ Մարջանն էլ պատասխան Նազենիի գրառմանը գրել է. «Ախ, Նազ, երբեք չէի մտածի, որ այս աստիճան օլիմպիական հանդարտությամբ չեն զբաղվի։ Իսկ ֆեյքերը զբաղվում են քաղաքականությամբ ու որոշելու են իրենց վաղվա օրը։ Սատկենք վերանաք էլի, աղ էդ», գրել է դերասանուհին։ Հիշեցնենք, որ ամուսնությունից հետո դերասանուհին ապրում է արտերկրում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։